Մենք նախ չենք կարող համաշխարհային նշանակության իրադարձությունները տեղաշարժել մեր հայեցողությամբ միայն այն պատճառով, որ դա դուրս չի գալիս այդ նախաձեռնության, հայաքվե, հա, հայաքվե նախաձեռնության անդամներին։ Իրենք թող, գիտեք, իրենք թող մտածեն իրենց մասին, իրենց դարդը թող լացեն եւ մտածեն ընդհանրապես, իրանք ընդհանրապես մասնակցում են այս ընտրություններին, կներեք։ Իրանք վերջը դիտորդական առաքելություն են, կուսակցություն են, դաշինք են, այդ հայաքվեն իրանք ում են ներկայացնում ընդհանրապես, ում անունից են խոսում ընդհանրապես։ Չէ, լուրջ եմ որովհետև չգիտեմ, սատարում են ուժեղ Հայաստանին վերջերս։ Հա, սատարում են ուժեղ Հայաստանը չի կարող իրանից խոսա, պիտի իրան սատարողներից մեկը, չնայած հասկանում եմ, որ նրանք չեն ասում, բայց հա, այսինքն ինչ է նշանակում, այդ նույն հաջողությամբ հազար ու մի այլ միջոցառումներ, հեսա մինչև էդ էլ, հեսա Ֆրանսիայի նախագահի պետական այցն է, իրան էլ են կոչ անելու, որ պետական այցը հետաձգի, օրինակ, օրինակ, էլում են։ Չէ, իրեն կոչ են անում, որ չհանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ, միանգամից հանդիպի Սամվել Կարապետյանի հետ։ Մակրոնին են նման կոչով դիմել։ Հա, եւ քննարկի Ֆրանսիայում կալանքի տակ գտնվող իր անշարժ գույքի հարցերը, օրինակ։ Միգուցե։ Օրինակ, նու հա, եթե այդ հարցի քննարկումով է, կարա, եթե այդ հարցը կարա իր հայկական անձնագրով ինքը հանդես գա, խնդրի որպես Հայաստանի քաղաքացի միգուցե, խնդրի Հայաստանի կառավարությանը իր շահերը պաշտպանել կամ օգնել իր շահերը պաշտպանել այն դատարաններում, որտեղ որ իր այդ առանձնատան կամ մնացած գույքի հարցերը քննարկվում են, բայց ինքը չգիտես ինչի այդ հայկական անձնագիրը չի օգտագործում այդ նպատակներով, այլ փոխարենը իր կիպրական անձնագիրն է օգտագործում Հայաստանի Հանրապետությանը դատի տալու համար։